Ընկերներ ողջույն, արդեն 1 շաբաթա որ տեստավորում եմ թեփի դեմ շամպունիա եւ սպրեյը։ Ընդհանրապես լվացել եմ 2 անգամ, այսօր լվանալիս նկատեցի, որ ամենավերջում երբ բալզամը անում մազերի վրա, այսինքն մի բուր մազեր դուրս գալիս ինձ անում, տեսեք հիմա ասենք 3-4 հատ դուրս էր գալիս, այսինքն մի մեծ փունջ խորց, ինչի իհարկե ինձ դուրս չէր գալիս, ես անհանգստանում եմ, որտեղի մազերը նաև շատ նոսրացել էին։ Շամպունի մասին, այն շատ խիտ է, երկու կաթիլը բավարարա, որ այս ամբողջ շուրը եւ ճիշտն ասած, այս դուփն ենց հասարքած, որ դու չես էլ կարողանում երկու կաթիլից ավել սխմես, համենց իմ ուժը չի հերիքում, լվանալուց հետո հարկավոր է փչել սպրեյը։ Так, լվանալուց հետո հարկավոր է փչել սպրեյը մազերմատներին։ Так, այսպես ես կոկրաս հենց նոր եմ լվացել, ու այսպես փչում ենք մազերմատներին, բացում ենք եւ հետո սկսում ենք այսպես մասաժանել եւ հետո արդեն չորացնել, всё։ Այսպես երեխեք ջան, փորձեք անպայման, որովհետև էֆեկտը դուք զգաք արդեն երկրորդ լվանալուց։